իշխանիկ, մի հատ է թերախոսը ձենը անջատի ու թող քնենք։ Չեմ կարա, հոպար, խաղը սկիսատ կմնա։ Մեզ չէ տեղ քրում քո խաղը, անջատի է թերախոսը։ Ես աշխարն էլ անցնեմ, կանջատեմ։ Ինչով դու էտ աշխարն էլ անցնես, կարող է քեզ ուղարկեմ են աշխարը։ Ձենը անջատի կամ էլ ականջակալներով խաղը։ Ականջակալ չունեմ։ Իշխանիկ, վերջին անգամ եմ ասում քեզ, եթե մի հատ էլ թերախոսը ձայնը լսվեց, քո լացի ձայնն է լսվելու։ Եկանա հորը ծոցենստի խաղա։ Ինչ ասկացա, ինչ է եղե բոլես։ Հոպանու հարսըն ազծին, որ կգնաս հորը տկողկը կգնես։ Չէ ասկացա, հեսա ես սրանց ոչ թե սենյակից եմ դուր շպրտելու, այդ պատուհանից։ Սետ, բայդումների հետ գործ չունես։ Տարիքի հետ անպայման, մենք վտրում ենք օթևան, ու հաճախ տներ արձում։ Ընկերներ ու ազգական, բարեկամ ու հարևան, մեզ օգնում են այդ արձում։ Լուսավոր ու արևքող, բարձր որ չմտնիքող, լինի գազ ու լինի լույս։ Բուն դեպի մասիս նայող, տար պատրաս Ո՞նց քնեցիր։ Շատ վատ եմ քնել, ռոպեն մեկ երազ էի տեսնում, իպր վայրի խոզերը ընգել են հետևիցս, զարթնում տեսնում էի, որ դու ես խրծնում։ Որ ես։ Այ բալա, ես չեմ խրացնում կյանքում։ Դե, սա խրծնողներն էլ էտենց են ասում, դրա համար էլ ձայնագրել եմ։ Ես ինչա, ոնց որ կլուշից էլ է ծակած օփ էլ լինեմ։ Չէ, սենց որ շարունակվի, արևանները կարող եմ երբ բողոքեն, ոստիկանները գան ինձ հավաքեն տանեն, պլա շատ կա։ Դե լավ, ես գնամ դասի։ Հա, բալես, ես քեզ խոսք եմ տալիս, որ հենց այսօր քո քնելու հարցը կլուծեմ։ Գնա։ Տոթև խնդրում եմ, միշտ տապի, մի քիչ էլ մտածի։ Լիկա, ինչի մասին մտածամ։ Ես ես տանը մնում էի ընդամենը երկու հոգու համար, քո ու Ֆելոյի։ Դու հեսա Արսենի հետ հեռանալու ես, Ֆելոն էլ ընկերուհի ունի, իմ մնալը իմաստ չունի։ Տոթև, ախր ես համոզված եմ, որ Ֆելոն էդ Լիլիթի հետ ընկերություն է անում, քեզ մոռանալու կամ էլ քեզանից վրեժ խնդիր լինելու համար։ Կարող է, Լիկա, ու ես ուզում եմ անպայման մինչև գնալս Լիլիթին տեսնեմ ու խոսեմ իրա հետ, որովհետև Լիլիթը լավ աղջիկ է, ես չեմ ուզի, որ Ֆելոն իրան օգտագործի ու Լիլիթը դառնա վրեժխնդրության գործիք։ Տաթև չկորես, հա? Զանգի մեկ-մեկ։ Ես քո հետ դուրս կգամ, հիվանդանոցում վիրահատություն ունեմ այսօր։ Հայրիկ ջան, շնորհավորում եմ, այսօր քո համար տոնա։ Չլինի այսօր
Եվաների դեմ պայքարի միջազգային օրն է։ Չէ։ Ուղղակի ես այսօր գնում եմ այստանից ու էլ երբեք չեմ վերադառնալու։ Իսկ կարող է այդ տոնը կրկնակի լինի։ Չէ, մուշեղ։ Ի դժբախտություն քեզ, ես դեռ մնում եմ այստանը։ Այսօր էլ մի տոնով բավարարվի։ Լավ մնա, Հայրիկ ջան։ Բարի ճանապարհ։ Այդ հլը քեզ ա թվում, թե ես տանը շարունակել ես ապրել։ Լես սպասի, ոնց էր են հրաչի համարը։ Ալյու, Հրաչ ջան, պալիս, Տաթևի պախաննա, ա պախատը չէ պախաննա, լավ եմ դու հնցուս, ա լավ եմ դու հնցուս, ա դե լավ եմ, Հրաչ ջան, ես եկալ եմ Տաթևին տանեմ շենը, Ղարաբաղլի, ա մտածալ եմ քեզ իմաստամ, որ լիկային այդ մի մատ անպաշտպան երեխին, ես տանեմ մինակ թողիս ոչ, վտանգա որ ալի հազար ու մի վերեդնի խոխեք կան, երեխի քեփին ի՞նչի կան, հա-հա, ուզում եմ ասեմ, որ երեխին քեզն հետ տանես տեղան, սկացար, ապեր ուզում եմ ասեմ, լիկա էստեղ մնալը վտանգա որ ա շուտ արի տարստեղից, սկացար, հա, դե եկ, եկ, գլխավը չորտամ, հա, պակա, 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 ըհա, ոնց որ ասում են, շապատու ուրպատի չուտ եկավ, համ երեխու կնելու հարցը լուծեցի, համ էլ էտի Եվաներից ազատվեցի։ Ախր Տաթև ջան, ես ոնց եմ սրճանի գործերը առանց քեզ անելու, Զարան իսկի հաշվել չի գիտի, ես ոնց նրան նշանակեմ սրճանի տնորեն։ Տիկին Տամարա, հասկանում եմ ձեզ, չգիտեմ, կարող է Ռուբենին նշանակեք տնորեն։ Ռուբենի անունը չտաս, նրա անգամ անունը ինձ նյարդայնացնում է, դու ինքդ ես տեսել մեր բացակայության ընթացքում սրճանում ինչեր ա կազմակերպում, նրան թողնես Զարային էլ կդնի մենյուի մեջ։ Տիկին Տամարա, ես ինձ շատ լավ հասկանում եմ, որ այս պահին իմ կարիքը ունեք, բայց դուք էլ ինձ հասկացեք, խնդրում եմ, ինձ համար այս պահին իմ տատիկի առողջությունը ավելի կարևոր է, քան սրճարանը։ Ինչ ասեմ, տատիկիդ քաջի առողջություն եմ մաղթում, տես, եթե հանկարծ կարողջանա կամ դե հակառակը, նարա, դե հա, իմացի, որ քո սրճանի տնորենի պաշտոնը միշտ կա ու կա, բարի ճանապարհ։ Շնորհակալ եմ Տիկին Տամարա ամեն ինչի համար։ Ահա Տաթև ջան, բարով գնաս։ Լավ մնացեք։ Հաջողություն։ Լիլ։ Ուայ փնջա, պրիվետ։ Ոնց ես կյանքս։ Ինչպես միշտ նվերում ես։ Ֆելո, ես արդեն փոշմանում եմ, որ մենք ընկերություն ենք անում։ Ոնց փոշմանում եմ։ Դու ուրիշ տղա ես հանդիպել։ Տղայի չէ, պապիկ։ Ձմեր պապիկը, որ ամեն օր ինձ նվերներ ա բերում։ Ֆել ջան, ինձ իհարկե շատ հաճելի ա քո ուշադրությունը, բայց մի քիչ փողերդ խնայի։ Լիլ ջան, փողը ձերքի կեղտա, իսկ այն ինչ որ ես քո համար բերել եմ, մաքրում ա յուրաքանչյուր տեսակի կեղտ։ Բարով վայելես։ Հայդե, մի հատ էլ անակնկալ ունես։ Այսօր երեկոյան քեզ տանում եմ մեր տուն, մերոնց հետ ծանոթացնում։ Լուրջ Ֆել, դե պատմի ձերոնցից ով ինչ ա սիրում, որ ես դատարկ ձեռքով չգամ։ Հա, եթե ուզում ես մերոնց լավ ներկայանաս, ուրեմն սկսեմ մուշեղից։ Ու՞մ, ես են արտասահմանցի տուրիստները տվեցին, կաղ ու նմանոս ինչ պոտը։ 100 ֆունտ ստերլինգ։ Մեծ փողա։ Դո չէ, Զարա ջան, ես ֆունտ ստերլինգ ես մի քանի տարիա շրջանառությունից դուրս է եկել արդեն, էլի։ Բա ո՞ր են այդ աֆերիստները։ Հենց որ գնացին։ Ո՞նց են քեզ խաբել, է։ Հայ, վատ փողա։ Հա։ 100 ֆունտ ստերլինգ։ Ես ի՞նչ ես դες բլանձին կետ աշխատել։ Ինձ թվում է սրա ուղեղը ավելի շուտ շրջանառությունից դուրս կգա, քան անգլիական ֆունտ ստերլինգը։ Բարև Ռուբ։ Եվ բարև Տաթև ջան, ես ի՞նչ ճամրուկային տրամադրություն ես գնում ես հանգստանալու։
Չէ։ Աշխատանքից եմ դուրս գալիս։ Հլա մի ոպե, բայց քո 63-ը լրացել, լավ որ անցնում ես թոշակի։ Ռուբեն, համբերությունս է լրացել։ Երեկվա միջադեպից հետո որոշել եմ ընդմիշտ գնալ Երևանից։ Լավ էլ, Տաթև ջան, ես էլ գիտեի դու Ղարաբաղցի ես։ Տենց էլ կա։ Չէ, Ղարաբաղցիները երբեք չեն հանձնվում։ Ես քո տերն եմ, միջև վերջ կպայքարեի Ֆելոյի սիրո համար։ Իզու թողում գնում ես։ Тебе звонят, Рубен. Կները զանգում են։ Տիկին Տամառնա։ Հա, Տիկին Տամառը։ Ռուբեն, Տաթևը դուրս է գալիս աշխատանքից, այդ իսկ պատճառով ես քեզ նշանակում եմ սրճարանի ժամանակավոր տնօրեն։ Մանրամասները հետո կքննարկենք։ Լավ, ծավալ տանը։ Տաթև ջան, չնայած ճիշտ ես անում, որ գնում ես։ Մարդ պետք է մի քիչ ինքնասիրություն ունենա, էլի, որ այդ ամեն ինչի վրա աչք փակի, հասկանում ես։ Առաջարկում գնաս։ Ընդեղ հանգիստ քո համար կապես, էլի։ Ռուբեն ջան, դու հանգիստ եղի։ Ես արդեն իմ որոշումը կայացրել եմ։ Այնպես որ մնաս բարով ու շնորհավորում եմ նոր պաշտոնիդ կապակցությամբ։ Մերսի Տաթև ջան, հաջողություն, բարի ճամփա, ցավը տանը։ Ո՞նց ես տնօրեն եմ հիմա։ Ջան, ջան, ջան։ Տաթևը գնաց, հեսա Ֆելոն էլ կգնա Տաթևի հետևից, հրաչը կգա, Լիկային կտանի, Արսենը կգնա Լիկայի հետևից, ու ես տունը կմնա ինձ ու տղուս։ Հոպար ջան, բարի օր, ցավը տանը։ Ո՞նց ուս։ Լավ ում հրաչ ջան, դու հնց ուս։ Ո՞նց պտի լնեմ ցավը տանը, մորվա պրոտեինի էլի։ Ինչ կա, չկա, ինչ է կանա։ Հրաշ ջան, ես եկալ ես, որ Լիկային տանես ձեր տոնը, չէ, օպար, նստեցի մտածեցի, հասկացա, որ ավելի լավա ես գամ ստե ապրեմ, քան թե ինքը գա մեր տունը ապրի, դատար տունը էլի, վարձնել տված, կգամ կլրվսնեմ էլի իմ համար, ցավը տան։ Հրաշ ջան, ախր դենց հուս տիլի, ես տունը… Պապ, այսօր երկու ժամ եմ արել, դասերը շուտ եմ վերջացրել։ Օպար ջան, ես քոնն ա։ Ես չգիտեի, որ Տաթևիկից ու Մանեից բացի էլ երեխան ես, ցավը տանը։ Ուրախությունով։ Պապ, ես ինչ ասում ես տղեն, դու ինձանից բացի ուրիշ երեխա էլ ունես։ Ո՞ չգիտեի, ցավը տանը, դու բացի քեզնից երկու հատ քուր ունես, Տաթևիկն ու Մանեն, ախպեր։ Հրաշ ջան, մի օպի քեզ կարելի է առանց դեմը։ Չէ, սպասիք։ Հրաշ ջան, ես ինչ հիսամ, այդ դու գիտեմ չես, որ ես խոխեն իմ Երևանի կնեգից հասկացար, ես Երևանում կնեգում եմ, ես խոխեն գիտեմ չի, որ ես Ղարաբաղում ուրիշ ընտանիք ունեմ, հասկացար։ Օպար ջան, գլխներից դարել ես այն հորեղբար Ալին, ես ինչ բրազիլական սերիալների մեջ ես խառը, ցավը տան, այդպես բաները շուտ ասա իմանանք։ Ուզում ես մետ լենսիլը քաշեմ հիշողությունը կորցեն։ Չէ, հրաշ ջան, դրա կարիքը կա ոչ։ Ես հիմա ես խոխին կտանեմ, կթողեմ իմ Երևանի կնեգի մոտը, հետո Տաթևին կտանեմ, կճանապարհեմ Ղարաբաղ, սկացա։ Լավ, ծավը տան։ Դե քնացինք։ Քնացինք, քնացինք, գնա ծավը տանը, որ ասնես տեղ երկու հատ օդ կկրակես, ապա։ Պես ով էր, ինչ էր ասում, ինչ երեխեքի մասին էր ասում։ Դե բանա, Իշխանիկ ջան, ես Լիկայի աղբերն է, ցնդած է էլի, տենց հոգեկան խնդիրներ ունի, դրա համար ես բաներ էր խոսում։ Հասկացանք, որ ցնդած է, բա դու ինչի էիր Ղարաբաղի բարբարով խոսում։ Դե որովհետև տենց տարօրինակ խելագարա էլի, ես ոնց որ մենակ Ղարաբաղցիներից ա վախում, ես էլ Ղարաբաղի լեզվով էի խոսում, որ մեզ վնաս չտա։ Ոչ չկոլ ես, արի ցավը տան, մի մտացի, ամրիշն եմ արդ։ Մուշեղ, ինչ հա պատահել, Իշխանիկ լացում ես։ Չէ, Տամառը ջան, են հրաշնա եկել,
եկավ ապուշ-ապուշ բաներ խոսած, այս խեղճ երեխեն ստրեսի մեջ ընկավ։ Ծալապակասի ձեռքը բոլորս կրակն են կնգել։ Լիկային հազար անգամ ասեցի, դրա հարցերը լուծել է պետք։ Ընտենում ես, էդ էլ հո ես չեմ ասում, Տամարանը ասում։ Ոնց որ այդ հրաչի ասածներին դու լուրջ մի վերաբերվի։ Ոնց հասկացա, երեխան ստրեսի մեջ է մուշեղ։ Դու արի ինձ մոտ, Իշխանիկ ջան, մինչև պապան հրաչի հարցերը կլուծի։ Արի, արի Բալիկ ջան։ Բարև Տաթև։ Բարև Լիլիթ ջան։ Ես չլինի մի ճամպրուկ շոր ես բերել, որ ձևափոխեմ։ Չէ, ուղղակի այսօր գնում եմ Ղարաբաղ, էլ հետ չեմ գալու, ասացի կամ քեզ հաջողություն մաղթեմ։ Գնում ես, բայց ի՞նչն է պատճառը Տաթև։ Ֆելոն, ես իհարկե չէի ուզի երբեք քեզ այս մասին ասել, բայց քանի որ դու շատ լավ մարդ ես, ես կարծում եմ, որ դու արժանի ես երջանիկ լինելու։ Ճիշտ ասած չեմ հասկանում, ինչի մասին է խոսքը։ Լիլկը, հիշես, ես քեզ պատմում էի մի տղայի մասին, ում սիրահարված եմ, ով երկու տարի անընդմեջ իմ հետևից ընկած էր ու ես արհամարում էի իրան։ Այդ Ֆելոնը։ Ուղղակի երեկ իմ աչքի առաջ կատարվածից հետո ես որոշեցի վերջնականապես հեռանամ իր կյանքից։ Ու քանի որ դու լավն ես, ես իմ պարտքն եմ համարում քեզ ասել դրա մասին։ Լիլ, չգիտեմ, գուցե Ֆելոն դեռ ինձ է սիրում ու մենակ այդ է պատճառը, որ հիմա քո հետ ընկերությունը անում ինձ մոռանալու համար, չգիտեմ։ Շատ ավելի լավ Տաթև ջան, եթե Ֆելոն ուզում է քեզ մոռանա, ապա ես մեծ սիրով նրան այդ հարցում կօգնեմ։ Այսինքն, քո համար մեկ Ֆելոն քեզ սիրում է, թե չէ։ Ինչ սիրո մասին է խոսքը գնում Տաթև։ Ինձ բավական է այն, որ Ֆելոն կայացած տղամարդը, հաջողակ բիզնեսմեն և շատ հոգատար ընկեր։ Սերն էլ ընթացքում կծնվի։ Լիլիթ, ես չէի մտածում, որ դու կարաս կյանքի ամենակարևոր հարցին սենց մակերեսորեն վերաբերվել։ Տաթև, դու երկու տարի հնարավորություն ես ունեցել իմ կարգավիճակում լինել, բայց Ֆելոնին չես գնահատել ու կորցրել ես նրան։ Իսկ ես իրան բաց չեմ թողնի, թեկուզ առանց սիրո։ Իսկ հիմա հաջողություն, Ֆելոյի գնացքը բաց թողնելուց հետո նաև որ Ղարաբաղից գնացքից չուշանաս։ Նայ պուպուշըտ ինչքան փող աշխատել։ Լսի քեզ ինչ եմ ասում, այսօրվանից ոչ թե կյանքս, այլ պարոն Սեփխանյան, հետից ձև ես խոսում հետս։ Գիր, էլ ներվերս ես ուտում։ Ոնց որ դու ես իմ ներվերն ուտում, Զարա։ Ասում եմ այսօրվանից ես եմ այս սրճարանի տնօրենը ու իմ հետ հտես չխոսա, սեղավ։ Տնօրենն ես։ Հա, տնօրենն եմ։ Տիկին Տամարան ինձ նշանակել է սրճարի տնօրեն, եղավ, իր։ Հա, եղավ, բայց Ռուբեն պաշտոնը ինչ կապ ունի, ախր մենք ընկերություն ենք անում, չէ, թե դու ինձ չես սիրում։ Զարա, ու դու մտածում էիր, որ ես կարամ քո նման դատար գլխով բլանձինքին սիրեմ, իսկ այդ ընկերությունը անում, որ տեյավճաները հետս կիսվես, բայց քանի որ այսօրվանից ես եմ այս սրճանի տնօրենը, ես կասեմ թեյավճանները ոնց կկիսվի, եղավ, 30-ը քեզ, 70-ը ինձ։ Ինչ ես պաշտոն ընկերս նախարարի դեմքով վրես նայում, լանցի գործի աշխատի, շուտ արա, շուտ, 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 ինձ։ Ալես, մենք այսօրվանից դրսում ենք քնելու, որովհետև մեր տունը պաժարանգել։ Չէ, չի հավատա։ Բալես, մենք դրսում ենք քնելու, որովհետև մեր տունը գողացել են։ Ոնց բացատրեմ ես ես երեխուն, որ մենք այսօրվանից դրսում ենք ապրել։ Տատիկին Տամարա, զանգեցին, ասեցին տատին արդեն լավ է, դրա համար ես ինքս որոշեցի չգնամ Ղարաբաղ։
Հա, իհարկե առավոտվանից կգամ աշխատանքի։ Լավ, առայժմ։ Տաթև, ես ճիշտ լսեցի, դու Ղարաբաղ չես գնում։ Հայրիկ ջան, ի դժբախտություն քեզ, ոչ։ Ես քո ցավը տանեմ, ես ի՞նչ լավ բան ասացի։ Ես լավ բան ասացի ես։ Մուշեղ գժվել ես։ Դու ես մուշեղ։ Հա, հա, ես եմ, Տաթև ջան։ Հասկանում եմ, անհավատալի է, որ ես ուրախացա, ուղղակի իմ համար ավելի լավ է այս տանը ձեր հետ ապրեմ, քան թե առանց ձեզ դրսում։ Այսինքն, ի՞նչ ա եղել։ Դե ճիշտ ասած, որ դու գնացիր, զանգեցի Հրաչին։ Բարձս ամեն շոր։ Բարձ, դեր մտ ամեն ինչ նորմալ։ Բարձ, նորմալ ամեն ինչ, ծնունդ։ Ես ես սրճանի նոր տնորենն եմ էլի, այտենց աստում։ Զարա, ես մոգրաման ինչի փոխաշիլ, արա կսրարի փոխի։ Ալո, հա տիկին տամարը, հա ծավը տանեմ, ես իմ վրա դրած տնորենի բոլոր պարտականությունները լրիվ կատարում եմ։ Ո՞ս Տաթևը հետ է եկել։ Հիմա ինչ, ես էլ սրճանի տնորենը, չէ՞։ Լավ էլի տիկի Տամարը։ Զարա։ Զարա ջան, ապուշս նեղացել ես ինձանից։ Հա, ապուշ։ Կյանքս ցավը տանեմ, մի նեղացի էլի, ես կատակ էի անում։ Ուզում էի հասկանայի, որ ես պաշտոն ունեմ, դու էլի մետ ընկերություն կանես, կամ որ հարուստ լինեմ, դու կշարունակես ինձ սիրել։ Ու տեսա, որ դու քեզ շատ լավ պահեցիր էլի, ցավը տանեմ։ Այսինքն ես քեզ ներում եմ, Զարա ջան, բայց խնդրում եմ, մյուս անգամ դες բան չկրկնվի, հա։ Ապրես, պուպուշ։ Ծավը տա։ Ապրես, որ ներում ես ինձ, ապրես։ Բայց նա հա, այլ չկրկնվի դες բանը։ Հրաչ ջան, ես որոշեցի չգնալ Ղարաբաղ, մնալ այստեղ, այնպես որ հանգիստ եղի, չէ՞, պապ ջան։ Հա, բա հունց։ Իսկ իմ համար կարաս չան հանգստանաս, Տաթևը իմ հետ կմնա այստանը։ Դե շատ լավ, քուրս, եթե քուրս որոշել ամանա քվորս հետ, ուրեմն ստացվում է, որ քուրս մենակ չի, իրա քվոր հետ է, ուրեմն քրերով ապրում են այստան մեջ։ Բայց դե ի՞նչ եմ անում, ծավը տան, ես է գնացի։ Արի, հոպար ջան, արի ես քեզ Կևյան իշնելուց միանգամից կիճեցնեմ Ղարաբաղ, ծավը տան։ Ահա, մեզ չեն, կարիք չկա, ճանապարհից 700 կիլոմետր շեղվես, ես կքինա։ Ինչ զամեստություն անում, հոպար ջան, կպած են Կևյանն ու Ղարաբաղ, արի ես քեզ կպած, արի, արի։ Արի, ծավը տան։ Հրաչ, Հրաչ, մի ռոպե, կաց։ Ահա, հոպար ջան, կաց չէ, կացի, ինչ է, ասի։ Ես ուզում եմ ասեմ, որ այսօր ես Ղարաբաղ չի պիտի քինամ։ Ինչի՞։ Որևէտև այսօր պիտի ես Երևանի կնեկիս տունը կենամ։ Ահա, բա տենց ասա, հոպար ջան, ծավը տանեմ։ Բա որդ է ամանում էտ Երևանիտ կնեկ, ասա քեզ իրանց տունը կիճսնեմ, մեռնում քեզ։ Արա, հաստորեն Նապոլյոն ծյոցյան, այդ մորքուրա, շուն արա, դու Նապոլյոն ծյոցյան, դոր, ծլնկ, շուն արա, արա, դես գոշ կնեշը բրնվես, որա երեխեն է լսի շնըման, խոսում ես խելագարը։ Իբր ես բան եմ հասկանում, սրան լեզունով է հասկանում, չէ լսեցիր ծլենք ծլենք դլմ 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 ծլենք։ Իշխանի կարի, արդեն ճանապարհեցի սրան։ Ուշը ես ինչ արեցիր, կիչ էր մնում ոտը շջարդիր։ Լավ արեցիր։
Բայց որ ինձ երրորդ հարկից ուղարկում եք ներքև, չեք մտածում, որ կարող եմ ոտը շարթեմ։ Թե ինձ գիտեք, կատոեմ, որ շփրտեք 4 ոտի վրա կաննելու եք։ Լսի Լարսեն, եթե պոկերի մեջ ձեռդ միատ 2-ը, միատը 7, ինչ պետք անես։ Ինչ պետք անես, պիտի փաս գնաս։ Շատ լավ, ուրեմն սաղ փողերը կդնենք այս խաղի մեջ։ Օլին։ Քեսանո մուշե։ Ֆելոյի փողերն եմ կրվում։ Ֆինանսական վնաս հիմա կհասցնեմ, հետո կգա ֆիզիկական վնաս կհասցնեմ։ Ահա, 2-ը զապաց է։ Էսի փաս գնացինք։ Ֆունտ տաթ, հենց տենց բաց հայտ ասեց, որ այդ ամենը նորմալ է իր համար։ Պատկերացնում ես։ Ես այդ պահին հասկացա, որ ոչ թե Լիլիթի երջանկությունն է վտանգված, այլ Ֆելոյի։ Ու որոշեցի մնալ այստեղ ու Ֆելոյին ապացուցել, որ Լիլիթը իրեն չի սիրում։ Ճիշտ է, Ստաթև, պետք է մինչև վերջ պայքարել։ Ու ես համոզված եմ, որ Ֆելոյը շուտով կհասկանա, թե ինչ է թաքնված այդ Լիլիթի մեյքափի տակ։ Ես ամեն ինչ դրա համար կանեմ։ Ապրեք, տարեք ջան, շնորհակալություն։ Ես ինչ արշիվա։ Պիցա է։ Նստիկ ասեմ, Մուշը։ Ժողովուրդ, քանի որ բոլորս հավաքվել ենք, ուզում եմ ձեզ ներկայացնեմ Լիլիթին։ Ճիշտ է, դուք իրան ճանաչում եք որպես իմ գործընկերուհի, բայց մի օր առաջ մեր հարաբերությունները վերափոխվեցին անձնականի։ Եվ այժմ Լիլիթը իմ ընկերուհին է։ Բարև ձեզ, քանի որ ես առաջին անգամ եմ գալիս ձեր տուն, որոշեցի դատարկ ձեռքով չգալ և ձեր բոլորի համար նվերներ եմ բերել։ Իշխանիկ, ես գիտեմ, որ դու գիշերները հեռախոսով խաղալու սովորություն ունես, դրա համար ես որոշեցի բերել քո համար ականջակալներ, որ դու հանգիստ խաղաս, համել Հոպարն ու Արսենը հանգիստ քնեն։ Ոխ, ես ինչ լավն է։ Մուշեղ, ճիշտ ասած շատ եմ մտածել քո համար ինչ նվեր գնեմ ու ի վերջո որոշեցի, որ ամենաճիշտը կլինի նվերի գումարը տալ, որ դու քո սրտով ընտրես։ Հələ տենամ էլի մուշեղ։ Եե, հանգստացի։ Արսեն, իսկ ես բերեցի ժամացույց, որովհետև գիտեմ, որ շատ ես սիրում։ Վայ, Լիլի ջան, շատ շնորհակալություն։ Մերսի։ Ես սիրունա, ինչ արժի։ Շատ արժի։ Իսկ ես, Լիկա ջան, կոշիկներ եմ նվիրում, հուսով եմ դուրդ շատ կգա։ Վայ, մերսի, Լիլի ջան, դու շատ բարի ես։ Լիլի ջան, Տաթև, իսկ քանի որ դու մեր մեջի միակ աղջիկն ես, ով դեռ իր կեսին չի գտել, քեզ որոշեցի բերել բարձ։ Մաղթում եմ քեզ, որ ինչքան հնարավոր է շուտ հանդիպես քո կեսին և միասին այս բարձին ծերանաք։ Լավ, ժողովուրդ, առաջարկում եմ ծայրանքցենք ու նշենք ես առիթը։ Հելեք, վեր կացեք, Իշխանիկ ջան, արի օգնի մեր տեղանը քաշենք։ Լսի, հասկանում ես այդ Լիլիթը բոլորին իր նվերներով առավ, անգամ իմ մոտիկ ընկերուհին այդ կոշիկները տեսնելուց հետո ինձ մոռացավ։ Հասկանում ես, ինձ մոռացավ։ Բայց այդ դերցակը լավ էլ սախին չափուձև էր արել, գիտեր ում ինչ պետք է նվիրի, որ սիրտը շահի։ Ու ինձ, բարձ է նվիրում, ինձ։ Տաթև ջան, բայց հասկանում ես, Լիլիթը
Լիլիթը այդքան էլ վատ աղջիկ չէ, էլի ինքդ էլ նորմալ աղջիկ ես, էլի դու ինձ սիրան մեղադրում, հասկանում ես? Լեոպոլդ, ես քեզ էլ առել, հա մի հատ բաբաչկայով։ Չէ, տատը ջան, ես ինչ տեղ ես իզդել, ինչի ես քեզ մի հատ բաբաչկով կդավաճանեի ցավը տանեմ։ Հաստոր եմ, Ռուբեն, ում հետ եմ նստած խմում։ Պոդլի դրուս ես դու, Ռուբեն։ Չի ասկացես, իս դրիլը մելշնիկի տե, ինչ ես մետ բաբրշկով իրանք դավաճան էի։ Այդ պինջակի համար ասեր կասեի, հա, շալվարից համար ասեր կասեի, հա, նա դե չի էրի, ասկալում ես։ Միքի կսիպեր, հա, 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 հա,